Դե հիշում եք երևի թե падգամավորի կարգավիճակ բառակապակցությունը Սահմանադրական դատարանի 16-19 որոշումը 21 թվականի այդ ամենը ինչքան ներկայացրել էինք ձեզ, դրա կրկնապատիկը ներկայացրել էինք Կենտրոնական ընտրական հանձնաժողովում նիստի ընթացքում, դատախազության կողմից բովանդակային հակափաստարկում չէր ներկայացվել, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերադարձրել է նշված միջնորդությունը, այսինքն խափաման միջոցի հարց կալանքի կամ տնային կալանքի Նարեկ Կարապետյանի դեպքում տեղի չի ունենալու։ Ուզում եմ բոլոր դեպքերում արձանագրել, որ նախորդող որոշումն էլ մեր գնահատմամբ եւս պետք է վերադարձվեր, որովհետեւ դրա մեխանիզմը չկար։ Ինչևէ, ամենահավանական կանխատեսումը նա է, որ առաջիկայում կլինի Նարեկ Կարապետյանին մի խայտառակ, ապօրինի, աբսուրդային մեղադրանքի առաջադրման գործընթաց եւ ավելի նվազ խափաման միջոցի ընտրության գործընթաց, որի հնարավորությունները ունեն ըստ էության։ Այսինքն կալանքի միջնորդությունը առհասարակ չեն քննարկել իրենք, թե վերադարձրել են, ինչը տվյալ դեպքում համարժեք է մերժմանը։ Այսինքն մենք ասում են, որ մենք այս հարցը լուծելու որովհետեւ падգամավորի կարգավիճակ ունի Նարեկ Կարապետյանը, այսինքն առավել քան պարզ է։ Նման հնարավորություն կա, բայց դա գիտեք ամեն մի անգամ մենք զարմանում ենք, որ ասում ենք ինչ որ մի նոր ողջամիտ սահմաններից դուրս մի բան տեղի ունեցավ եւ այլն, բայց այդ մի հնարավորությունը բացառում եմ այստեղ։ Միաձայն մերժեց։ Ну վերադարձնելու որոշումը միաձայն կայացվեց։ Բայց երեք պարոն Հովակիմյանը ասում էր, որ դա իրենց տիրույթում է, այսօր այդ որոշմանը կողմ քվեարկելը ինչպես կմեկնաբանեք այդ դեպքում։ Ես առնվազն մի բան կասեմ, այն ինչը եկեք հղում կատարեմ իմ կողմից ներկայացված հանգամանքներին 2021 թվականի սեպտեմբեր ամսից, օգոստոս ամսից ես խոսում էի նրա մասին, որ падգամավորի վկայական ստացած անձին չի կարելի կալանավորել, իսկ կալանավորելու դեպքում պետք է ազատ արձակել, իսկ ցանկության դեպքում միայն ԱԺ համաձայնությամբ։ Հիմա այդ նույն նախադասությունը ասում է 2026 թվականի հուլիսի 21-ից, ճիշտ է։ Հղում էի անում Սահմանադրական դատարանի 16-19 որոշմանը, որտեղ սևը սպիտակին գրված է, падգամավորի կարգավիճակ ձեռք բերեց, չես կարող ազատազրկել, ով ուզում ես կամ ինչ ցանկություն ուզում ես ունեցողը եղիր։ Հիմա ի վերջո դա կարծես միտեղ երևի տեսան, երևի շատ մենք էլ նշեցինք, որ մի հատ նայեք այդ էջը երևի։ Դատախազության դիրքորոշումը ինչպիսին էր, պարոն Վարդևանյան, եւ Դատախազության դիրքորոշումը այնպիսին չէր, որ իրենք գտնում էին, որ իրենց միջնորդությունը վերադարձման ենթակա է։ Վերջում պնդել էին իրենց միջնորդությունը, ԿՀ-ն վերադարձրեց իրենց միջնորդությունը, հետևաբար խափաման միջոցի հարց չենք ունենա, բայց իմ համար ինչն է կարևոր, որ հիմա ընդգծենք։ Այն փաստը, որ մեղադրանք առաջադրելու գործընթացի վերաբերյալ ԿՀ համաձայնությունը եղավ, դա մեզ համար նույնչափ անընդունելի է, ինչպես ի սկզբանե նշում ենք։ Ինչու, հո դա էլ կալանք չի, պարոն Վարդևանյան։ Շատ փոքր-ինչ էլի մեկնաբանման տիրույթում է իրավական, մի քիչ ավելի բարդ կլինի նշվածը ներկայացնել, մի առանձին առիթով կասեմ, իմ գնահատմամբ դա եւս պետք է վերադարձվեր։ Իսկ պարոն Վարդևանյան, իրանք ասած կամ մերժվեր։ Արդյոք այս նույն միջնորդությունը, դատախազությունը հայտնի դարձավ կտանի ազգային ժողով։ Ողջ համատության սահմաններում ես չեմ կարող կանխատեսել, թե ինչ նոր իրավական աբսուրդներ կտեսնենք կամ Նարեկ Կարապետյանի նկատմամբ հետապնդումների, աբսուրդային միջամտությունների ինչ նոր դրսևորումներ կտեսնենք, պարզապես կարող եմ ասել իրավական տեսանկյունից դրա ողջամիտ իրավունքի պայմաններում հնարավոր չի դա անել։ Շնորհակալ եմ։